Մենք որևէ հետազոտություն չունենք 94 թվից հետո վերջացած առաջի Արցախյան պատերազմի մասին։ Մենք ցանկություն եւ միջոց չունենք հասկանալու, թե ով է մեր թշնամին։ Շատ վատ է որ բանակ սարքել, որովհետեւ Վազգենը չպետք է բանակ սարքել, պետք է պետությունը բանակ սարքել եւ այդ բանակը պետք է սարքվի գիտականորեն։ Գիտությունը ինքնին քաղաքական process-ը չեն կարող չխոսալ դրա մասին։ Արդյունքում եղավ են, որ մենք ունեցանք հասարակագիտություն եւ պատմագիտություն, համարյա թե միֆոլոգիզացված, ցանկացած մարդ կարող է հասարակագետի տեղին ընդնել եւ հասարակագետին միած այսպես ցեխը կողել հանել հասարակական գիտություններն ու հասարակությունը իրենց խզված են։ Հիմա չեն թողում մարդը տեղում կատարի, այսինքն հասարակության դուրս է եկել գիտության դեմ։ Հենց փորձում ես մի քիչ քիչ հայտնասեր լինել, բայց շատ գիտնական, չէ՞, քեզ միանգամից սենց բան են անում, էլի հազար տեղից հարվածում են։ Իրենք ուղնուցուցով վստահ են, որ պատմությունը օրինակ հենց այդ հայտնասիրական նարատիվը առաջ տանող գիտությունը ուրիշ ոչինչ։ Հայաստանում էթնոգրաֆիան բացարձակապես միայն հայերին ուսումնասիրող է։ Այսօր մենք լրջագույն խնդիր ունենք հարաբերվելու այդ աշխարհի հետ։ Ես Սպյուրքում սպասում եմ, որ հիմա ինքը պետքա գնա ու այնտեղ ասի, որ մենք աշխարհի ամենահին ազգն ենք, եթե մենք չունենք Ադրբեջանի պես նավթ, այսինքն արժեք աշխարհին տալու, ուրեմն մենք մարդածին արժեք պետք է ստեղծենք։ Մենք չունենք այդ ձևակերպումը, ով ենք մենք որպես հասարակություն եւ ուրենք մենք ուզում գնալ։ Պելու մեծ մեծագույն խնդիրը հասարակական եւ հումանիտար ոլորտում ինստիտուցիոնալ մտքի բացակայությունը։ Աղասի ջան, նախ բարի օր։ Շատ ուրախ եմ, որ այսօր միասին զրուցում ենք շատ կարեւոր հարցերի շուրջ։ Ըստիս մեր շրջանակներում շատ է խոսվում հումանիտար եւ հասարակագիտական գիտակարգերի թերարժեվորման մասին, հատկապես քաղաքական եւ ռազմավարական գործընթացներում, բայց ինչպես է դա ավելի կոնկրետ արտահայտվում, ասենք ոնց կարող ենք մատնանշել հստակ օրինակներ եւ ասել, որ այսա օրինակ այդ թերարժեվորման արդյունքն է կամ արտահայտումը։ Գիտեք, նախ ես երի սկսեմ այսօրվանց, հետո մի հատ ուզեմ էլի գնալ անկախության սկիզբ, հետո էլի գալ այսօր, հա։ Ասենք, թե պատերազմից առաջ այդ Կարեն Կարապետյան, Տիգրան Սարգսյանից սկսած վարչապետ, որը որ կարդացող վարչապետներից է, ռոք լսող, այսինքն մարդ, որը որ բան է, բավականին պրոգրեսիվ մարդ է, որպես անհատ, ինքը շրջանառության մեջ դրեց մի արտահայտություն, գիտելիքային տնտեսություն։ Գիտեք, դրանից հետո այդպես մի հատ բան սկսեց, մոդա սկսեց գիտության ոլորտում, ակադեմիական, որ քեզ ասում էին, իսկ քո արած գործը կիրառական կոնկրետ ինչ շուկայական արժեք ունի։ Այսինքն մի հատ ցած բան էր, էլի տենդենց է, որ փորձում էին գիտությունը շուկայականացնել, որը ոչ այսինքն գիտելիքային, ասենք այս տնտեսության սխալ անկալումն է, որը ոչ նաև շատ հետաքրքիր ձևով այդ բանը գիտության հասարակագիտության ու հումանիտար ոլորտի այս ապրանքայնացումը դերես նա, որ քանի որ մենք այդքան էլ ապրանքային չէինք, միտեսակ դաթարեցին մեզ մոտենալ որպես գիտություն, գիտության ճյուղ։ Այսինքն այնպեսի տպավորություն է, որ գիտությունը դա միայն օգուտ բերող մի բան է, եւ քիչ-քիչ գիտելիքային այսպես արտահայտությունը հանգեցրեցին շատ այնպես կոպիտ միգուցե հնչի, բայց հանգեցրեցին համակարգչային, հա, համակարգչային ծրագրավորման, այսինքն կոդ գրելուն, իսկ հա այսպես ասեմ, կոպիտը հնչում, բայց կոդ գրելը դարձավ ավելի այսպես գիտելիք ու գիտություն, քան ասենք օրինակ ուն գիտությունը, հա, ու դա ցավոք սրտի այդ մոտեցումը շարունակվեց նաև ֆերապոխտյունից հետո, եվ հեղափոխությունից հետո էլ հետաքրքիր մի բան եղավ, այդ
հաղթած ուժը, հատկապես վարչապետը, ինքը այնպեսի դիտկավորում վեստեց, որ այսինքն հասարակական գիտությունը մեր ինչին է պետք, այն ամեն ինչ էլ պարզ է, էլի, ես տեսնում եմ, ես կարող եմ առանց գիտության էլ այդ ամեն ինչ անել։ Ուղղակի տեսեք ինչ է, եղավ պատերազմ էլ այդ ամեն ինչի արդյունքում, որովհետև ինչի համար է պետք, չէ՞, գիտությունը մեր, հա, մի բան էլ ասեմ, մյուսը այն է, որ այսի գնամ անկախության սկիզբ, չէ, ասենք նայեք, թե թվում է, թե սովետական միությունը ամեն դեպքում այդ սերունդը, հա, գիտական է, բայց տեսեք, Ղարաբաղյան շարժումը երբ որ սկսվեց, ասենք այդ շարժման ղեկավարների մեջ կային հումանիտար և հասարակական ոլորտի, այդպես ասած, ահագին փորձառու մարդիկ և արվեստի և խորհրդատուների մեջ էլ կային, ասենք աններով կարող եմ ասել, ասենք Համբարձում Գալստյանը ազգագրագետ էր, իմ կոլեգաներ, ասենք Ալեքսան Հակոբյանը ազգագրագետ էր, որ հետո դարձավ Լաչինյան, այդ չէ, մասը, կամ ասենք Սմբատ Հակոբյանն է, որը ոթ հետո դարձավ, կամ նույն Վազգեն Սարգսյանը, չէ, գրող հումանիտար, այսինքն, կամ ասենք Սմբատ Հակոբյան, չգիտեմ, գիտեք իրեն թե չէ, հա, ինքն էլ այտենց հետո դարձավ զինվորական կարկառուն գործիչ, կարծեք թե չէ, էլի ՀՀՇ-ից հետ եւ այլ, հա, ասենք հիմա այդ շրջանում ոչ մի հետազոտական աշխատանք, թե շարժում լավ, ոտ սկսենք, մի հատ խորհրդակցենք գիտնականն է, իրենք ինչ են ասում, ուր կարող է տանել ես, հա, այսինքն սենց բան, ուրա գորալով, հա, միտինգ ենք անում, բայց հետո հասկանում ես, որ երկիրը ինչ-որ ուղղությամբ ես դու տանում, այդ երկիրը պատերազմի, այդ շարժում բերեց պատերազմի։ Միևնույն ժամանակ, այսինքն նույն գիտական ոլորտը անկախության, հատկապես Արցախյան շարժման ընթացքում, կարծես թե հենց ինքն էր այդ տարերային շարժման ազդեցության տակ, այսինքն նույնիսկ այն գիտելիքը, հատկապես հումանիտար ոլորտում, որ արտադրվում էր, ասենք լինի դա պատմագրություն, ազգագրություն, մարդաբանություն, ինչ որ շատ կողմնակալ, հա, ձևով առնչվում էր շարժման այդ նկարտումներին եւ նպատակադրումներին, այսինքն ինքնին կարծես թե այդ օբյեկտիվ գիտական օրակարգը խախտված էր։ Այո, որովհետև ինձ թվում է դրա պատճառներից մեկը, երևի արվեստում էլ դուք կիմանաք, բայց ամեն դեպքում հասարակագիտության մեջ դրա պատճառներից մեկը այն է, որ մենք ըստ էության հասարակական գիտություններ, որոնք որ պատրաստ էին անկախ պետությանը ծառայել, այսպես ասենք, հա, կոպիտը հնչում չունեինք, այսինքն մենք ունեինք քիչ թե շատ խորհրդային միության կոնտեքստում ձևավորված հումանիտար հասարակագիտական միտք, որը ոչ սովորել գաղափարախոսականացված է, որը սովորել գաղափարախոսությանը ծառայել, այսինքն մի գաղափարախոսությունից գնացինք մեկ այլ գաղափարախոսակ, հա, ու ինձ թվում է, որ արվեստը մի քիչ շրջանում ավելի պատրաստ է նույնիսկ քան հասարակագիտական միտքը, որտեղ ես ասենք ճիշտ արվեստի մեջ չեմ, բայց դե Հայաստանում ենք շփվում, ենք այն ժամանակ երրորդ, չէ՞, ստեղծված, հա, որը պատրաստ էր իրական կազմակերպելու այդ, այսինքն ստեղծված հասարակագիտական նորմերը, բայց հատկապես այն ընդհանուր միտումները, որ նկատվում էին հատկապես 60-ականներից հետո ազգայնականության հետ կապված եւ այլն, այսինքն կար բաց հարթակ հնարավորությունների եւ առաջարկների, որը իրական շատ կարճ տևեց, որովհետեւ իհարկե շարժումը եւ հետագա զարգացումները բերեցին նրան, որ նույնիսկ այդ լայնախոհությունը հենց արվեստի դաշտում ինչ-որ ձևով, ինչ ասեմ, խեղվեց կամ ավարտվեց, էլի։ Իսկ նեք, էլի, ես ինձ հետաքրիր, ասենք, օրինակ շարժումը, որը որ բավականին, ես կասեի, ծանր ազդեցություն ունեցավ մեր հասարակության վրա, հենց նույն ազգայնականությանը տուրք տալու եւ գրեթե միակ գաղափարախոսությունը պետական զարգացման ուղենիշը դարձնելու տեսանկյունից, ինքը ոնց այդ ժամանակ ազդեց արվեստի վրա այն տեսանկյունից, արդյոք, որովհետև արվեստը ինքն էլ խնդիր ունի
իրականությունը adekvat մեկնաբանելու իրագործիքների միջոցով։ Արդյոք չէ՞ խանգարում արվեստին իրականությունը մեկնաբանելու այդ շեղումը։ Չէ, դա հետ շատ հետաքրքիր հարց է ու իրական առնչվում է իմ դրված հարցին, այսինքն որտեղ ենք տեսնում այդ հասարակական կամ հումանիտար գիտելիքի թերարժևորման, հա, հետևանքները, դրանցից մեկը նաև մեր արվեստի պատմության բնագավառում, հա, որովհետև եթե օրինակ հո հարցին մեկը ուզենար սպառիչ պատասխան տալ, իրականում լինի դա արվեստաբան թե ոչ արվեստաբան, իրականում դա շատ դժվար կլինի անել, որովհետև փաստացիորեն այսօր մենք ճունենք օրինակ անկախության շրջանի արվեստի պատմություն մեծ հաշվով, եւ այն կարեւոր եւ շատ խիտ զարգացումները, որոնք տեղի ունեցան 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին, որոնք արվեստի բնագավառում, որոնք անչափ հետաքրքիր ոչ միայն արվեստի տեսանկյունից, այլ մշակութաբանական, մարդաբանական տեսանկյունից նաև, դրանք իմի չեն բերվել, չեն պատմականացվել եւ գտնվում են այսպես էլի ինչ որ առումով միֆիկականացման ոլորտում, հա, այնինչ այնինչ որ ես որպես արվեստի պատմաբան եմ, որքանով որ ես եմ տեղյակ, իհարկե չասեմ, որ ժամանակակից հայարվեստի պատմաբան եմ, այնուամենայնիվ ըստ իս կար գործընթաց, որտեղ արվեստը 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին փորձում էր ստանցնել ավանգարդի այդ կարգախոսը գոնե եւ դերը, եւ առաջ տանել նորաստեղծ պետության այդ տեսլականը դեպի, չգիտեմ, շատ նոր հորիզոններ, այսինքն ոչ թե արվեստը ինքը իր առաջ տենց խնդիր դրել էր, որ ինքը նոր իրականությունը պետքա ձևավորի, այսինքն ձև տալ, հա, դա արվեստը իրականում դա է անում, եւ դա շատ հետաքրքիր գործընթաց էր, հատկապես հետարդիականության ժամանակաշրջանում, երբ որ ընդհանրապես ոնց ասեմ, ավանգարդի գործառույթները կարելի ասած արևմուտքում ամենայն դեպքում սպառված են համարվում, բայց մեր մոտ հակառակն էր, հա, մենք նորից ստեղծում ենք ավանգարդ, որը ուներ այդ միտումը ձևավորելու ոչ միայն ներկան, բայց հատկապես ապագան, եւ այդ ապագան բացարձակապես կապված չէր այն ազգայնական հետագծի հետ, որ մենք տեսնում ենք բանում, քաղաքականությունում եւ այլ ոլորտներում, եւ ըստ ամենայնիվ դա շատ արագ մերժվեց, այսինքն նույն իշխանությունների կողմից, հա, եթե կար որոշակի զուգահեռներ կամ զուգահեռ նպատակներ 90-ականների սկզբին, շատ արագ տարաբաժանվեց արվեստի, հատկապես ժամանակակից արվեստի դաշտը եւ քաղաքականության դաշտը, եւ դրան հետևանքներից մեկը, որ այսօր շարունակվում է արդեն 2 տասնյակից ավել, եւ մենք դա շատ հստակ տեսնում ենք, արվեստ եւ հասարակություն այդ ահռելի ջրբաժանն է, այսինքն այդ երկու երևույթները իրար հետ որևիցե ձևով մերձեցված չեն, եւ արվեստը իրականում գոյատևում է ինքնին որպես, չգիտեմ, ինչ երևույթ, ինքնանպատակ ինչ որ առումով երևույթ, ու հիմա փորձեր է անում վերադառնալ եւ ներածնել էլի հասարակական process-ների վրա, սակայն դա դժվար է հենց այն առումով, որ չկան այն միջանկյալ օղակները, որոնք պետք է ապահովեն հումանիտար գիտությունները, հասարակագիտական ինստիտուցիոնալ հարթակները, հա, այդ միջնորդող ինստիտուցիոնալ, ոնց որ ասած, կմախքը գոյություն չունի։ Գիտեք, այդ երբ դուք խոսում եք, անկեղծ ասած, իմ մոտ զուգահեռ է գնում, էլի, ին ոլորտի հետ, հասարակական գիտությունների, այդ խզումը, որի մասին դուք խոսում էիք, արվեստը որ հասարակությունից խզված է, կա նաև մեր մոտ, այսինքն հասարակական գիտությունն ու հասարակությունը իրենց խզված են։ Քիչ առաջ մենք դրսում խոսում էինք եւ այսպեսի միտք եղավ, որ ցանկացած մարդ կարող է
հասարակագետի տեղին են դնել եւ հասարակագետին մի հատ ասենց ցեխը կողել հանել իրա ասենց սխալ, հա, ճակերտների մեջ են դնում։ Ու ինձ թվում է ինչի է այդ գալիս, որտեղից է գալիս, որտեղ ինձ թվում է նաեւ որքանով որ ես նաեւ ինքս որպես հասարակագետ եմ նայում նաեւ արվեստի դաշտին, ձեր մոտ կա ասենք այդ քո ասածը, բայց ավել շատ դա ժամանակակից արվեստի ու հասարակության միջոց, բայց հասարակությունը ինքը պատվիրում է ազգայնական միֆոլոգիական արվեստ, այսինքն իհարկե եւ դրան են ծառայում մեր ինստիտուցիաները, չէ՞։ Հա, ասենք Տիգրան Մեծը այդ բանը, չգիտեմ, չէ՞, այնտեղ այդ բանում, երբ որ պրեզիդենտական այգում ինչ-որ արձաններ էին, բոլորը այդ պատմական ազգայնական էր, այսինքն արվեստը մի տեսակ շատ ասենց բան է, սնուցում է մի տեսակ գաղափար հասարակությանը, այդ պետական պաշտոնական արվեստը, հա, եւ ես ավելի շատ ոնց որ սովետական ավանդույթի շարունակությունն է ու գալ հետաքյա, որ հենց այդ արվեստագետներն էլ ովքեր պատվել էին ստանում, ես հիմա չեմ ուզում շատ անուններ տալ, կարող ասի խալվեմ այդ անունների մեջ, որովհետեւ այդ ոլորտից չեմ, բայց ամեն դեպքում ես ոնց հասկանեմ, դրանք այն մարդիկ էին, ովքեր որ սովետի ժամանակ պարտիայից այդ ժամանակվա վերնախավից էին պատվել ստանում, այն բաներն էին էլի, մոդայի փող աշխատող արվեստագետներ, հետո սկսեցին ասենք պրեզիդենտներից սովետ, այս հետ սովետ Քոչարյանից, եւ ոչ միայն պրեզիդենտներ, ասա եկեղեցին, մեցենատները պետքա, հա, ավելի իրական մեծ էր հիմա դաշտը, նույնիսկ Սպյուրքը, ասենք ինքն էլա, չէ՞, Սպյուրքեն բանը ավանդական մասը էլի ինքը սնվում է իր այդ ազգային ինքնությունը պահպանելու համար, ինքը ավելի շատ հենվում է միֆոլոգիական առասպելաբանական պատմամիֆոլոգիական հիմքի վրա, քան գիտական։ Ես հիշում եմ, որ իմ գիտնական բաներից մեկը կոլեգաներից ազգագրագետ, շատ հայտնի ազգագրագետ, չեմ աննտա, ինքը հրավիրվել է Սպյուրք դասախոսության, եւ Սպյուրքում սպասում են, որ հիմա ինքը պետքա գնա ու այնտեղ ասի, որ մենք աշխարհի ամենահին ազգն ենք, շումերները մեզանից են ծագել եւ ասենց ասենք ինչ-որ բան է, բայց ինքը չէր ասել այդ ամեն ինչը, եւ այնտեղ իրեն շատ սառն էին վերաբերվել, որովհետեւ ինքը գիտականորեն էր խնդրին մոտեցել, հա, ոնց որ ասենք մեր Աշոտ Փիլիպոսյանը հնագետ մեր ինստիտուտից, Զորաց քարերի պեղող աշխարհի ղեկավարն է, եւ ասենք իրեն ազգային ազգի դավաճան են հրճակում, որովհետեւ շատ լավ օրինակ է։ Ինքը չի ասում, որ հայերը 50,000 տարվա աստղադիտարանն են, այլ ասում է, որ դա եղել է բնակար, հա, բնակավ, այս իր բնակելի եւ ասենք դամբարան դաշտային հատվածով, եւ այնտեղ կան պարսպային մաս, որ այդ քարերի մի մասը այդ պարսպի շարունակությունն է, պեղումը, հիմա չեն թողում մարդը պեղում կատարի, այսինքն հասարակությունը դուրս է եկել գիտության դեմ կոնկրետ այս օրինակին մեջ, ոչ միայն հասարակությունը, նույնիսկ քաղաքական գործիչները, ես հիշում եմ, որ ոլոշ այսպես կոչված ընդդիմադիր գործիչներ, իրանք ամբիոնից ելույթ են ունենում, ասում են, որ այ քարահանջը ոչնչացման եսին, ու դա կարծես թե ասում են լրիվ ադեկվատ մարդիկ, ու իմ համար իրոք սարսափելի էր, որովհետև այստեղ տեսնում ես ոչ միայն հակագիտական գործընթացն է, այլ իրական շատ վտանգավոր գործընթաց, որտեղ արդեն ինքնին եկ ոնց ինքնա գրաքննության մի հատ դաշտ է, ոչ թե դաշտ, հա, դաշտ է ստեղծվում, որը սահմանափակելու է այն մարդկանց, որոնք իրոք ուզում են գիտությամբ զբաղվել եւ իրոք ուզում են խոսել ճշմարտությունների մասին, հա, կամ ոչ թե գոնե փորձեն հասնել այդ ճշմարտությունները, դա այն է, ինչ որ տեսականորեն պետքա զբաղվի հումանիտար եւ հասարակագիտական գիտելիքը, երևի ես լավ առիթա վերադառնամ հենց պատերազմի հարցին, այս վերջի հարցին, թե ինչու այս խնդիրները, նաեւ ինչ դեր խաղացին այս խնդիրները պատերազմի այս անկեղծ ասած, ես մեր խոսքի սկզբում ուզում էի հենց այդ խնդրին անդրադառնալ, բայց այդ խնդրին անդրադառնալուց առաջ կամ հենց այդ դրանից գնամ մի հարցի, որը որ կարևոր է շատ։ Նայեք, պատերազմում մենք պարտվեցինք մի քանի օբյեկտիվ պատճառներով, այն որ մենք ռազմական
առումով զիջում էինք Ադրբեջանի տեխնոլոգիաների, զենքի տեխնոլոգիական մակարդակի առումով, դա ակնհայտ է, բայց մենք զիջում էինք շատ-շատ այլ հարցերով, ասենք օրինակ դիվանագիտական մտքի տեսանկյունից, իսկ ինչ չէ դա նշանակում, դա նշանակում է, որ մենք օրինակ անկախության սկզբից որպես պետություն, հա, պատվեր չենք ձևակերպել դիվանագետներ պատրաստելու եւ աշխարհի տարբեր, ասենք, նույնիսկ ասենք Ֆրանսիայի պես կամ Գերմանիայի պես երկրում դեսպաններ ունենք, որոնք որ այնտեղ ուղարկվում էին կուսակցական լավություն անելու ինչ որ sense ասած հարցերի ձևով, հա, կամ այսինչի ընդգեր, այսինչի այնինչի ընդգեր, ասենք դեսպանը գնում է ուղղակի սփյուռքի հետ կապերը լավացնելու կամ չգիտես ինչ անելու համար, հա։ Հիմա սա ծիծաղելի է անկեղծ ասած, բայց ողբերգականության աստիճան ծիծաղելի է, որովհետև ասենք եթե պետությունը գիտակցել, որովհետև դիվանագիտական կրթություն նույնպես հասարակագիտական չէ, ոլորտից է, այսինքն էլի գիտական խնդիր է, այսինքն ինքը պետք է պլանավորել, օրինակ տարեկան 4 մարտ ուղարկում ենք SSS համալսարանները, այո, Cambridge կամ Harvard, հա, կամ որևէ միտեղ, որտեղ լավ դիվանագիտական կրթություն են տալիս եւ կրթություն ստանա այս մարդը, հետո իրեն բան, այսպես մեր կադրերի թիվը շատանում է։ Նույն ձեւ ասենք մենք ռազմական ոլորտի կառավարիչներ, չէ՞, ասենք մենք պարտություն կրեցինք, որտեղ բանակը մեր կառավարման տեսանկյունից ուներ հնացած տեխնոլոգիաներ, կառավարման տեխնոլոգիաներ, Ադրբեջանը մեզ դրանով հաղթեց։ Եթե ես հիմա հետազոտություն եմ իրականացնում պատերազմի մարդաբանության ոլորտում եւ հարցվողների մեծ մասը ասում է, որ մենք խայտառակ անկազմակերպ ենք եւ այդ խուճապը, այդ ամենը գալիս է այդ անկազմակերպվածից։ Անկազմակերպվածությունը դա տեխնոլոգիա է, կառավարման տեխնոլոգիայի բացակայություն։ Դա էլ է մեր գիտության ոլորտի թե զարգացվածության հետևանք։ Հիմա առաջի պատերազմը, երբ որ վերջացավ, տարօրինակ կլինի, բայց ծիծաղելու աստիճան, չգիտեմ, գժվելու աստիճան տարօրինակ է սա, բայց մենք որևէ հետազոտություն չունենք 94 թվից հետո վերջացած առաջի Արցախյան պատերազմի մասին։ Իսկ այնտեղ տեսեք ինչեր էին ձևավորվել, ձևավորվել էին հսկայական քանակի միֆեր, որոնք սնուցում էին մեր սնափարությունը, փառասիրությունը, որը որ դարձավ էլի այս պատերազմի պարտության պատճառներից մեկը, որ մենք չէինք պատրաստ, որտեղ մենք ունենք ամենահզոր բանակը, չգիտես ինչ է, այդ միֆերի մեծ մասը, ասենք օրինակ, երբ որ նայում ես արդեն հին տեսագրությունը, ասենք այդ մեր հին ֆիդայիները Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ այդ որ քեֆեր են անում, խմում են իրար կենաց, իրար ծիծաղալով բաներ են պատմում այդ ֆիդայական կռիվներից առաջին Արցախյան պատերազմին, դու հասկանում ես, որ այդ մարդկանց մտածողությունը, չնայած ասում ենք, որ Վազգենը բանակ է սարքել այս կոմենկում, բայց Վազգենը շատ վատ է, որ բանակ է սարքել, որովհետև Վազգենը չպետք է բանակ սարքել, պետք է պետությունը բանակ սարքել, եւ այդ բանակը պետք է սարքվեր գիտականորեն, հա, այսինքն պետք է դրան մասնակցային հասարակագետներ, հոգեբաններ, հետ հասարակ մի բան էլ ասեմ, խոսում ենք գիտելիքային կառավարումի, չէ՞, հիմա բանակ և բանակում ունենք հոգևորականներ, շատ լավ է, որ հավատացյալ զինվորները կունենան հոգևորականներ։ Ամերիկայում էլ կա, դա ինչ մա, դա ված չի, բայց արդյոք մենք գոնե հոգևորականների չափ ունենք հոգեբաններ։ Ոչ։ Իսկ պատերազմի հիմա նյութերը, երբ որ նայեք, ես ինձ զինվորների հարցազրույցները, երբ որ կարդում եմ, այնտեղ խուճապի պատճառը ամենամեծ պատճառը հոգեբանական է։ Այո։ Հա, այսինքն այսօրվա նոր պատերազմին մենք պատրաստ չենք, որովհետև չենք ուսումնասիրել, թե ինչպիսին է լինելու պատերազմը։ Հիմա մի ուրիշ խնդիր, նայեք, ինչի մեր մոտ չի զարգացել, չկա հասարակական գիտությունը, դերակատարություն չունի։ Ինձ թվում է, որ մի քանի պատճառ կա։ Պատճառներից մեկը այն է, որ անկախությունից հետո պետությունը ինքը որպես ինստիտուտ չձևակերպեց, թե ինչպիսին պետք է լինի հասարակական գիտությունների դերը պետության կայացման գործում, պետության եւ հասարակության, որտեղ մենք նոր տիպի հասարակություն ենք ստեղծում, որը սոցիալիստական մոդեռնից չէ, պետք է անցնել կապիտալիստական հասարակություն, պետք է ստեղծենք, չէ, ասենք հիմա դերել ենք ժողովրդավարության բանը եւ ազատ շուկան, բայց այստեղ շատ էական է հենց սպառզումը դառնում հումանիտար ու հասարակական գիտությունների դերը, որովհետեւ ոչ մի մեծ ժողովուրդը
կարդալ, հա, ճակերտներով կոտ կարդալնա, չէ՞, կարդալ ժողովրդավարության ու ազատ շուկայի մեխանիզմները ներդրված, ինքը պիտի ունենա մշակութային կոդը։ Այո։ Ինքը կարդաց այդ երկու նորությունները հին մշակութային կոդով։ Ինչ ստացվեց, ստացվեց ընտրությունը, որպես ժողովրդավարական մեխանիզմ, ինքը կարդաց ազգայունակցական իր համակեցության կոդով, որտեղ դեթ։ Կամ սովետական այդ քաղաքականություն վարելու կոդով, երբ որ մեկը գալիս իրան ասում է, կգնաք վաղը, ես ձեզ ընտրությունը կգնաք, ես ինչին կընտրեք, հա, իրանք գնում են մի հոգու էին ընտրում, նույնը կատարվեց այս ընթացքում, ինչպես էլ եղել է խորհրդային ժամանակ, նաև խորհրդային, հա, ընտրությունները դա ձևակերպում, այո, մյուս պատճառը այն է, որ հասարակագետները իրենք չձևակերպեցին իրենց խնդիրը։ Եվ ես ինքս այդ ոլորտից եմ, ասենք, անհատական մակարդակում էր այդ տեղի ունենում, առանձին մարդիկ հասկանում են, որ մեթոդաբանական նորարարության խնդիր ինքը ունի, ինքը գնում էր, գրքեր էր առնում, այն ժամանակ ինտերնետը դեռ այդ շրջանում այդքան ակտիվ չէր, պետք է դուք ճարեիր այդ աղբյուրները, կամ դիմում էր ինչ-որ ծրագրի, գնում էր դրսում, ինչ-որ համալսարանում, ինքը մասնագիտական փորձառություն է ձեռնում, բայց ինստիտուցիոնալ մոտեցում դրան ցույց չտվեց։ Արդյունքում եղավ են, որ մենք ունեցանք հասարակագիտություն և պատմագիտություն, համարյա թե միֆոլոգիզացված, որի գլխավոր նպատակը հայրենասիրությունն էր, այլ ոչ թե ձեր ասած իրականությունը ադեկվատ նկարագրել, այսինքն ճշմարտություններ բացահայտել, հա, պա, թեկուզ այդ պահի ճշմարտություն է։ Բայց ես ուզում եմ դրա հիմնապաճառները, այսինքն միֆիկականացման դրդապաճառները ինչ որ առումով հասկանալի են, հա, որովհետև երբ որ ունես ինչ որ կազմակերպող իրականություն, որտեղ որևիցե կայունություն չկա եւ իրականում ամեն ինչ կատարվում է շատ հեղեղուկ, հա, այսինքն հիմքի վրա, միակ բանը, որը հաճախ ինչ որ ձևով դառնում է չոշափելի եւ որից կարելի է կարճել հավաքական իմաստով, դա միֆն է։ Եվ միֆը իհարկե շատ կարեւոր դեր ունի, ինչպես գիտենք, փիլիսոփայությունից համանքի ձևավորման, հա, գործընթացներում, այսինքն եւ Հայաստանի կամ հայ ժողովրդի նման սփռված եւ բազմաշերտ, այսպես այդ զանգվածի համար միֆը ունի շատ կարևոր դերակատարում։ Այստեղ խնդիրը նրանում է, թե ոնց ենք մենք ընկալում այդ միֆերը եւ ինչու ենք իրականում վախենում, արդյոք վախենում ենք թե չէ, դել կա այդ հարցը, որովհետեւ ես կարծում եմ, որ այս խնդիրների հիմքում նաեւ հենց վախն է, չէ՞, ինչ-որ բանից վախենում ենք, որ այսինքն հրաժարվում ենք կամ զսպում ենք մեզ այդ, այսինքն անդրադառնալու նույն այս գիտակարգերին, որոնց գործառույթը հենց նաև կազմականդումն է, չէ՞, միֆերի առաջին հերթին, բայց ինչից ենք վախենում։ Վախ, նայեք Հյուրեն ջան, ինձ թվում է, որ մենք գործունենք էլի վախի հենց իրացիոնալ ու ռացիոնալ ընկալման հետ։ Հա, երբ որ վախը դու ընդհանրապես մենք ունենք կոլեկտիվ վախ, այդ կոլեկտիվ վախի առանցքում շատ մեծ դեր է խաղում հենց ասենք թուրքերից վախը, որը գալիս է ցեղասպանից, օտարից, բայց թուրքերից հիմնականում, եւ ինքնության կոդստի վախ ունենք, եւ այդ վախը կոլեկտիվ վախը նա, որ ասենք թազնության, մեր հանրության մարդկանց զգալի մասը ունի նման վախ։ Հիմա այդ վախը, եթե զուտ կոլեկտիվ լիներ, ինքը կարող է հաղթահարվել գիտականորեն, եթե դու գիտականորեն բացատրում ու ռացիոնալ ելքեր ես առաջարկում, բայց պրոբլեմը ինձ թվում է այնտեղ, որ այդ կոլեկտիվ վախը անընդհատ մեր տարբեր ազգային կառույցներ, այդ թվում նաև եւ ավանդական կուսակցություններ եւ ժամանակակից փորձել են օգտագործել սեփական շահերը ռեալիզացնելու համար եւ այդ գործիքավորել են, այսինքն սարքել են գործիք։ Երբ որ դա գործիքավորում, այս կոլեկտիվ վախը վերածվում սոցիալական վախի։
Իսկ սոցիալական վախը ինքը հաղթահարելու համար բանա, քավության նոխազներա փնտրում։ Այսինքն ինքը սկսում է լրիվ միֆոլոգիական բան, որովհետև այդ ոնց է վերածնվում, չէ՞, առասպելի մեջ ոնց է վերածնունդը տեղում։ Դու պիտի զոհ տաս ու սրբազան զոհի արյունից այդ աշխարհի կենացարի մոտ, չէ՞, ոնց որ մենք տանում ենք մատաղը, անում ենք, չէ՞, այդ կենացարի մոտ կամ եկեղեցու, որը կենացարը էլ, չէ՞։ Դու պիտի զոհ տաս։ Հիմա շատ հետաքրքիր է, այն որ մենք նայում ենք պատերազմից հիմա, հենց այս պայն մեր հետ ինչա կատարվում։ Հենց պատերազմի ավարտը հայտարարելուց ժամ անց սկսեց քավության նոխազի փնտրտուքը։ Այն նախ գործիքավորումը վախի, որովհետև երբ որ ես հետազոտում եմ այս process-ը անկեղծ ասած, եւ ես կարող եմ առանձնացնել 4 տեսակի վախ պատերազմից հետո, այդ վախերից մեկը թշնամուց հանդեպ վախնա, որը մենք պատերազմից առաջ չենք ունեցել, այդ ձեր սրված, հա։ Այդ վախը միանգամից գործիքավորվեց։ Երբ որ գործիքավորվեց այդ վախը, դարձավ սոցիալական, սկսեցին քավության նոխազ փնտրել ու իդեպ դա երկկողմանի էր տեղնեն, հա, եւ այս մեր իշխանությունն էր քավության նոխազ համարում են նրան, նրանք են նրան, չէ՞։ Հիմա այս պրոբլեմը մի լուծում ունի, երբ որ երևույթը ուսումնասիրվում է գիտականորեն։ Այստեղ գիտական ուսումնասիրությունը նաև իշխանով է կարևոր։ Ինքը շատ կարևոր է ինքնության դինամիզմ ապահովելու համար, այսինքն փոփոխական ինքնություն, ոչ թե այդ, բայց մենք ունենք հասարակություն, որը իր ինքնությունը համարում է անձեռմխելի, չէ՞, այսինքն հասարակությունը հենց այդ է, նայեք, այսինքն ունի որոշակի պրոյեկցիա այդ ինքնության եւ որևից է, այսինքն փորձ այդ ինքնությունը վերաձևակերպելու կամ վերանայելու կամ նույնիսկ բազմապատկելու, այսինքն համա շատ ճշնամանաբար է, չի դիտարկվում։ Ինձ թվում է այդտեղ մեր երկու ոլորտների, հասարակագիտության ու հումանիտար եւ արվեստի ոլորտի բանն է, գործն է, եւ այստեղ անկեղծ ասած այս իրավիճակը ձեր նկարագրա, չէ՞, մեր հասարակության այս իրավիճակը, որը որ անկեղծ բանը չափազանց իրացիոնալ մոտեցում ունի, ասենք, իրականության նկարագրության եւ ինքնության խնդրին, մեզ դեր ունի հենց հասարակական եւ հումանիտար ոլորտները, բայց իրենք ստեղծված իրավիճակում մի ելք ունեն, ինձ թվում է, այդ Մյունհաուզենի այդ հայտնի արարքը, երբ որ ինքը իր մազերից բռնած հանում է իրան ճահիճից։ Հա, ինչի դամոց ստացվում է, հա, հիմա իդե ինչի է դամոց ստացվում։ Ես մաս չունեմ, դրա համար կսխալ, բայց մեր մոտ ստացվի, մեր մոտ կարող է չստացվի, բայց նրանք ովքեր մազեր ունեն, այս նոցերին դա հնարավոր է դասում ստացվի։ Գիտեք ինչ, ինչ է Մյունհաուզենը, էլի իմ կարծիքով ինքը հենց այդ բանն է, ռացիոնալ միտքն է, որը որ իրան դուրս է բերում այդ իռացիոնալ ճայից, չնայած շատ բան է, չէ՞, սենց ֆանտաստիկ բանով է, բայց դա իրոք ինձ թվում է, որ այսօր մեր միջավայրում հասարակական ու հումանիտար մտքի միջամտությունը ինքնության բա ընդհանրապես մեր իրական իրողությունների եւ իրականության ատեկտ նկարագրություններին այդ Մյունհաուզյան արարքը, այսինքն ֆանտաստիկ արարքը, որտեղ ոչ հասարակությունն է ուզում քեզ թույլ տա, որ դու ռացիոնալ մտնաս, ինքը ասում է դու դավաճան ես, հա, հենց դու մի թեթև կպնում ես իր այդ թուրքը բաներին, ասում են դու ազգայինը մերժում ես, հա, ոչ պետությունը նման համարձակություն ունի, որ նման պատվեր իջացնի, հա, ու ստացվում է այնպես, որ մենք անընդհատ այդ ցիկլիկ վիճակում ենք, որովհետև միֆական ժամանակ ինքը ցիկլիկ է, ինքը միշտ կես բերում է ժամանակների սկիզբ, հա, ու միշտ ինչ-որ զոհ ենք տալիս, տեսեք, այդ զոհերը երբեմն միֆական զոհ, ծիսական զոհից դառնում են իրական զոհեր, եւ այսօր մենք ունենք 5000 իրական զոհ, եւ այդ իրական այս 5000 զոհը մեր հասարակության մտածողության հետևանքի զոհերն են, որ ինչ մտածողության, ոչ գիտական։ Եվ մեր հասարակությունը, մեր պետությունը գիտականորեն չեն մոտենում հասարակական խնդիրներին, այն որ ասում ենք, որ
ով տեղից վերակենում իրան հասարակագետի տեղ դրած փորձում է դաստա, չէ՞ քեզ ասենք, որովհետև ինքը ամենահայրենասերն է ու հասարակագիտական վերլուծության հիմքը հայրենասիրությունն է, այդ տիպի միֆոլոգիական հայրենասիրությունը, որովհետև գիտական հայրենասիրությունն էլ կա։ Չէ, գիտական հայրենասիրություն միանշանակ կա, ու ես շատ կարճ ուզում եմ դրան անդրադառնալ այն առումով, որ ինչու են այս վախերը կապված, օրինակ առաջին հերթին, որովհետև ինձ թվում է առաջին հերթին ամեն ինչ դրանից է բխում, այդ ինքնությունը, հավաքական ազգային ինքնությունը ինչ որ վտանգված լինելու, հա, առումով իրացիոնալը նրանում է, որ եթե մենք իրականում գիտականորեն փորձենք հասկանալ, թե ով ենք մենք, նախ պատմականորեն առաջին հերթին, բայց նաև քաղաքականորեն ապագայի տեսլական ձևակերպելու համար, որովհետև սա լրջագույն խնդիր է, ու ես կարծում եմ, որ այսօր իրականում ամեն ինչ բխում է հենց այն բացից, որ մենք չունենք այդ ձևակերպումը, ով ենք մենք որպես հասարակություն եւ ուր ենք մենք ուզում գնալ, որպես պետություն, նախ եւ առաջ, հա, եւ կամ ազգ պետություն, հա, այդ ձևակերպումները չկան, հետեւաբար ինչ որ փողոցային ճշտի մակարդակում է այդ ամեն ինչը ծավալվում, բայց խնդիրը նաեւ ներառում է, որ այդ resistance դիմադրումը բանին ավելի է ճանաչողական, հա, process-ներին բերում է նրան, որ իրականում այն շատ ավելի հարուստ պատկերը մեր ինքնության հետ կապված մենք ուղղակի չեղարկում ենք, այսինքն եթե ուզում ենք հասկանանք մենք ով ենք, դե մենք շատ ավելին ենք քան թե այն միֆիկականացված մետանարատիվները, որոնք մեզ տալիս են դպրոցում, չգիտեմ, փողոցում եւ այլուր, այսինքն դա դրանք շատ ճղճիմ նարատիվներ են իրականում, որոնք հաճախ որևից է իրականության հետ կապ չունեն, բայց երբ որ դու իրական շատ ավելի բարդ այդ պատկերն ես ներկայացնում ու հասկանում ես իրականում ինչքան, ոնց ասեմ, բազմաշերտ է մեր ինքնությունը առաջին հերթին, բայց որքանով է նախ եւ առաջ փոխկապակցված ընդհանուր աշխարհի հետ, այսօր մենք լրջագույն խնդիր ունենք հարաբերվելու այդ աշխարհի հետ, մեծ աշխարհի հետ, որովհետև կորցրել ենք այն հավաքական հիշողությունը, որը մեզ կապում էր շատ սերտորեն այդ մեծ գլոբալ աշխարհակաղակական եւ մշակութային զարգացումների հետ, եւ ըստ իս այն պատճառը, որ մենք չենք ուզում վերադառնալ այդ նարատիվներին, որոնք չեղարկվեցին միգուցե, չգիտեմ, 20-րդ դարի ընթացքում եւ այլն, գալիս է նրանից, որ երևի թե մեր ինստիտուցիոնալ կառույցները, ոնց ասեմ, որպես տարաներ, հա, այդ գիտելիքի այնքան տկար են, որ ես խոսքը միայն չգնում գիտությունների ակադեմիայի մասին, բայց թանգարանները եւ այլն դպրոցները, այսինքն իրոք այնքան բազմաբովանդակ է այդ նյութը ինքնության հետ կապված, պատմության հետ կապված, որ այսօր ինստիտուցիոնալ հարթակները, հատկապես պետական, ընդհանրապես չեն կարող այդ աշխատանքը տանել, ձևակերպել դա, փոխանցել հանրությանը, որպեսզի դա դառնա առօրյա քաղաքականության հարց, որովհետև ուստեղ երևի արդեն գնանք մի քիչ ավելի պրակտիկ հարցերի այն առումով, որ ինչու չեն ուզում, որովհետև չկա դրան համար շարժարից զուտ կենցաղային, հա, ֆինանսավորում չկա, կրթություն չկա, ոչ ոք չի ուզում այդ աշխատանքը տանի, ես դա կարող եմ ասել զուտ իմ ոլորտից ելնելով, որ այսինքն հաճախ խոսքը միայն իմ մասին չէ, բայց շատ-շատերի, որ գիտեմ, որ կան անհատներ, որոնք կատարում են ինստիտուցիաների դերեր, մի ամբողջ ինստիտուցիոնալ աշխատանք մեկ անհատ վերցնում է իր վրա, որը աբսուրդ է, այսինքն դա չպիտի լինի, եւ բայց Հայաստանում ես նրան անընդհատ եմ առնչվում, ու այսօր կարծում եմ, որ հիմնախնդիրներից մեկը հենց դա է, որ պետությունը առաջին հերթին չունի այդ սատարելու մեխանիզմները, նաեւ չգիտակցելով այս ամենի կարեւորությունը, ոնց որ դուք ասեցիք, որ պատերազմի հետևում, այսինքն հետևանքը բխում էր հենց նրանից, որ մենք չունենք այդ գիտական համակարգերը, որպեսզի կարողանանք հասկանալ մեր իրավիճակը, նաև ասեմ, որ մենք
ու իմ համար դա շատ կարևոր է, մենք ցանկություն եւ միջոց չունենք հասկանալու, թե ով է մեր թշնամին։ Այսինքն չենք ճանաչում, բացարձակապես չենք ճանաչում այդ թշնամի ասածը ով է, ինչ է ուզում, ինչի համար է ուզում, զուտ հեքիաթների, այսինքն այդ հուզականության մակարդակի վրա էր, եւ դա էլ բերեց նրան, որ չճանաչելով այդ թշնամուն մենք հայտնվեցինք շատ կոպիտ փաստի առջև։ Դեք այստեղ շատ կարևոր բան եք ասում, էլի նայեք, ըստեղության մենք շատ ենք նախ մեր հայացք ուղղվածա դեպի մեզ, չափից դուրս, ու դեպի դուրս ուղղված հայացքը շատ-շատ է մեր մեջից, մտնում մեր մեջ, հետո դուրս գալիս, ու մենք դուրսը տեսնում ենք այնպես, ինչպես որ մենք մեր, ոնց ասեմ, մենք ուզում ենք ցանկալին ներկայացնենք իրականության տեղ, այսպես ասեմ։ Ու նաև մարդաբանություն, օրինակ, չէ՞, էթնոգրաֆիան, ինքը ստեղծված է գիտություն, որպեսզի ուսումնասիրեն այլ ժողովուրդների։ Հայաստանում էթնոգրաֆիան բացարձակապես միայն հայերին ուսումնասիրող է։ Եվ ես, ասենք, առիթներ որ լինում են, օրինակ, Վրաստանում տարբեր միջոցառումների գիտական կամ կիսագիտական, ասենց, որ ես մասնակցում էի, հնակ վրացիների մեջ մի քիչ ավելի թույլ է, իրանք ունեն մասնագետներ, որ ուսումնասիրում են ադրբեջանցին, ունեն, որ հայերին են ուսումնասիրում։ Նաև իրենց փոքրամասնություններին։ Հա, բայց նաև Հայաստանը, իսկ մենք չունենք այդ։ Բացարձակ։ Մենք չունենք մեկը, մի ազգագրագետ, որը վրացի է ուսումնասիրում, ուսումնասիրի վրացական որևէ երևույթ, հա, ասենք։ Հիմա ես մի խնդիր, բայց նայեք, մյուս կարևոր բանը էլի ինձ թվում է, այդ որ ասում եք ինստիտուցիաների դեր են կատարում, նայեք, ես այդ սերունդն եմ, որը որ անկախության հենց 91 թվականին շատ սիմվոլիկ է էլի իմ անձնական պատմությունը, 91 թվականին ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, հենց մի անգամից հրավիրել են ակադեմիա աշխատելու, եւ ես մտել եմ պետական ինստիտուտ, հա, 91 թվականից ես որպես գիտնական բանի մեջ եմ, էլ սենց ողբերգական սենց ընթացքի մեջ եմ, որովհետև ես չեմ ունեցել պետություն, որը ցանկանա ինստիտուցիոնալիզացնի իմ գործունեությունը, ինչի կարիք ես չափազանց ունեի։ Իսկ ինստիտուցիոնալիզացումը եղել է խիստ այսպես իներցիան, այսինքն խորհրդային միության շրջանում կար պետական համալսարան եւ կար գիտությունների ակադեմիա։ Հիմա այս գիտությունների ակադեմիան շարունակեց այնպես իներցիայով որպես ինստիտուտ գոյություն ունենալ, ու մենք այդ իներցիոն ինստիտուտի մեջ էինք։ Բայց ես երազում էի, որ երբևիցե պետության կողմից նորմալ ֆինանսավորումով թեմադրվի ու ինձ ասեն ուսումնասիրի այս հարցը ու տուն մեզ։ Այն աստիճան, որ ես նույնիսկ այնքան, ես միամիտություն ատում, բայց նորմալ երկրներում այդ իրականությունն է, այնքան միամիտ էի, որ ես նույնիսկ որոշ թեմաներ հետազոտեցի, ես ուղարկեցի այդ 90-ականներն, այլ մեր կառավարող այդպես որոշ բաներ էի փորձում հասցնել, ինձ թվում էր, որ մարդիկ պետք է որ հետաքրքրված լինեն, բայց պարզվեց ոչ ոք չի ուզում կարդա, հա, քո գրածը ոչ ոք չի ուզում լսի քեզ, որովհետև իրենք բոլորը գիտեն ինչա պետք անել, ու հիմա եթե որ մտածում ես, լավ, բա հետո ինչ պետք անել, ինչ լուծում կա սրան, ես անկեղծ ասեմ, առանց պետական ներքևից չի լինի գիտություն ստեղծել, հասկանեք, ներքևից միշտ կմնանք այդ ինդիվիդուալ բանի վրա։ Ես ունեմ համակարծիք, որ պետքա պետությունը, պետական ինստիտուտները, կառավարությունը գիտակցի ինչքան կարևոր, մեծ կարևորություն ունեն հասարակական եւ հումանիտար գիտությունները, իրականությունը և մեր ներքին իրականություն և աշխարհի իրականությունը ադեկվատ նկարագրելու համար, որտեղ մեզ պետք է ադեկվատորեն նկարագրել նաև աշխարհը հասարակական հումանիտար մտածողության տեսանկյունից, որտեղ իրենք այդ մտածողության առումով գտնվում են 21-րդ դարի արդեն կեսերին, հա, մենք
գտնվում ենք լավագույն դեպքում 27 դարի, 17 դարի վերջ, 27 դարի սկզբում, որովհետև խորհրդային միությունը մի քիչ փոխեց մեր այդ միտքը, բայց ինքը սովետական կոնտեքստում է, սովետը քանդվեց, այդ միտքը գլորվեց էլի իր այդ սկիզբը։ Հիմա այս հսկայական անդունդը լցնելու մի ձև կա, դա այն է, որ պետական քաղաքական մակարդակում ընկալվի, կարևորվի գիտության գործածման կարևորությունը, հա, այսինքն որպեսի հնարավոր լինի մեր մոտ կայանա գիտությունը, ինքը ներքևից հնարավոր չի, ինքը կմնա այդ անհատական մակարդակում, ինքը մնա առանձին անհատների, ասենք, մակարդակում, որպեսի ինքը կայանա, պետք է դրանով զբաղվի պետությունը, որովհետև պետությունը պետք է ինքը նաև իր առջև խնդիր դնի իրականությունը ինստիտուցիոնալ մտքի միջոցով նկարագրելու, որովհետև հնարավոր չի իրականությունը նկարագրել ադեկվատորեն առանց ինստիտուցիոնալ միտք կազմակերպելու։ Մեր մեծագույն պրոբլեմը հասարակական և հումանիտար ոլորտում ինստիտուցիոնալ մտքի բացակայությունն է, իսպար բացակայությունն է, ես չեմ չափազանցած լինի, որ ասեմ, հա, որտեղ մենք, հա, որտեղ մենք չունենք որևէ ինստիտուտ, որը որ նույնիսկ մի հատ փոքր թինք թանկի մակարդակի ինստիտուտ չունենք, որը որ հասարակական հումանիտար իրավիճակը մեր եւ աշխարհի փորձի նկարագրել, այդ կապերը փորձի վերհանել, եւ որովհետեւ ի՞նչ է մեզ պետք, մեզ պետք է այսօր աշխարհի կոնտեքստ մտնել, ինչի համար, որովհետեւ եթե մենք չունենք Ադրբեջանի պես նավթ, այսինքն արժեք աշխարհին տալու, ուրեմն մենք այդ արժեքը պետք է մարդածին արժեք պետք է ստեղծենք, այսինքն մեր մտքի ծնած արժեք պետք է ստեղծենք, հա, որպեսզի մեր միտքը կարողանա աշխարհի համար, մեր համար եւ աշխարհի համար օգտակար, հրապուրիչ, օգտագործելի, կիրառելի արժեքներ ստեղծի, ինքը պետք է աշխարհը իմանա որտեղ է գտնվում, եւ ինքը իրան պետք է նկարագրի աշխարհի կոնտեքստում, ոչ թե 17 դարի այդ ֆիդայական հայրենասիրության կոնտեքստում, այդ շրջան անցել է արդեն։ Գիտես ոնց, ոչ միայն այդ տեսանկյունից, այսինքն դրա մասին իհարկե նույնիսկ պետությունն այն ախոսում, որ պետք է այն մեր ռեսուրսը դա գիտությունն է, գիտելիքն է, ու այդ շատ զավեշտալի ձևերով հաճախ արտահայտվում, այսինքն մենք ունենք լավագույն շախմատի դպրոցները, չգիտեմ ինչ, նույնիսկ Սերժ Սարգսյան, հա, ժամանակներից այդ բանը կար, հա, այսինքն մակերեսային ձևով այդ ամենը արտահայտելու, բայց ինչ որն է այսօրվա մարտահրավերը, ոչ միայն, այսինքն որոշակի relevance, հա, ապահովել ընդհանուր այս աշխարհակաղակական զարգացներում, այսինքն դու ոչինչ ես, եթե առաջին հերթին դու գիտելիք չես արտադրում, դու ընդհանրապես դառնում ես ուրիշների կողմից արտադրված գիտելիքի սպառող, ու ըստ երևույթին մենք հենց այդ կարգավիճակում ենք, ու ես մեկ-մեկ տենց մարդկանց հարցում եմ, օրինակ քո համար դա, ձեր համար դա խնդիր չի, որ դուք զուտ մեկ ուրիշի արտադրած ամեն ինչն եք ուղղակի սպառում, եւ ինքդ արտադրում ես միայն հիմնականում աղբ կամ ձառնցանք, էլի, այսինքն մշակութային կամ արվեստային մակարդակում շատ քիչ բան է արտադրվում, բայց մարտահրավերներից ամենամեծը նույնիսկ Ադրբեջան, այս տարածաշրջային եւ այլն այդ զարգացումները, ես նույնիսկ կասեի մի կողմ կարելի է թողնել եւ խոսել նրա մասին, որ այս ամեն ինչը հատկապես հումանիտարն ու հասարակագիտականը անհրաժեշտ է մեզ այսօր, որովհետեւ մարդ հասկացողությունն է ի վերջո 21-րդ դարում ֆունդամենտալ փոփոխության գնում, այսինքն այսօր մենք տեսնում ենք տեխնոլոգիա եւ մարդու այդ ոնց ասեմ միաձուլումը, խոսքը գնում է ընդհանրապես ինչ որ անհավատալի ֆանտաստիկ հեռանկարների մասին, որտեղ թե ինչ է եւ ով է մարդը, հասկացողությունը ինքնին դրվում է հարցադրման տակ, հետեւաբար երբ որ որպես մի ամբողջ հասարակություն, թեկուզ փոքր, դու ընդհանրապես չես մտածում այդ հարցի մասին, թե ոնց է փոխվում մարդը եւ ինչ է
մարդկությունը, մարդկային իրավիճակը, human condition, այսինքն 21-րդ դարում, մենք ընդամենը կարելի ասել, որ խաչ են քաշում առանց այստեղ Ադրբեջան, Թուրքիա կամ մնացած այլ այդ վտանգները տեսնելու, այդ ամենի վրա, որովհետև այդ վերջը դրվելու է զուտ դրսից պարտադրված տեխնոլոգիական առաջընթացի միջոցով, որտեվ չունենք որևիցե մեխանիզմներ դրա հետ աշխատելու, համակերպելու կամ ձևակերպելու մեր ուրույն դիրքը այդ անդադար շարժման առջև մենք հնարավորություն չենք ունենա որևիցե բան ձևակերպելու եւ ընդհանրապես այսպես մեզ քշելու է տանը, հա, այդ հոսքը ու սրա կարևորությունը, այս խնդրի կարևորությունը այսօր ինձ թվում է չգիտակցում ոչ հասարակության կողմից, ոչ հատկապես պետության կողմից։ Գիտեք, բանը, ես կուզեմ շարունակեմ այլ ձեր միտքը, էլի բերելով մտքի ինստիտուցիոնալիզացման ոլորտ։ Ես համաձայն եմ ձեր հետ, այսինքն ըստ էության մենք պետք է կարողանանք կոմունիկացիոն խողովակներ ստեղծենք աշխարհի հետ համահունչ ապրելու, հա, որտեղ դու պետք է համահունչ ապրես աշխարհին, այսինքն մտածես այն կատեգորիաներով, բայց իմանաս որտեղ կարելի է դիմադրել, որովհետև դիմա չմոռանանք, որ դիմադրողականության խնդիր էլ կա միշտ, իհարկե, հենց այն, որ դու փորձում ես աշխարհի կոնտեքստը ճանաչելով ապրել իր մեջ, դա քո ինքնության շարունակականության առանցքային գործոնն է դառնում, էլի։ Հիմա բայց ինչպես կարելի է, էլի, այդ խնդիրը լուծել, որտեվ միշտ մենք պետք է հասկանանք իսկ ինչպես, հա։ Ինձ թվում է, որ ամենակարևոր խնդիրներից մեկը, որ մենք այսօր ունենք Հայաստանում, այդ ինստիտուտների ձևավորումն է, բայց ի՞նչ ինստիտուտ կարելի է ձևավորել, ինչի կարիք ունենք, միգուցե ես սխալվում եմ, չգիտեմ, բայց իմ գնահատմամբ այսօր մենք կարիք ունենք նոր համալսարան ձևավորել Հայաստանում, այսինքն պետական թե ոչ, չգիտեմ, բայց պետությունը պետքա դրանում ունենա պատվերը ձևակերպողի դերակատարություն, թե դա կդառնա մասնավոր բուհ թե պետական, դա այլ խնդիր է, ասենք օրինակ տեսեք նույն ամերիկյան համալսանը, որը այսօր ճիշտ է շատ հաջողված, չէ, բուհերից է Հայաստանը, որը գոնե ասենք մի քանի մասնագիտությունների առումով կարողանում է պատրաստել այնպիսի մասնագետներ, ովքեր որ ասենք գոնե Հայաստանի կոնտեքստում եւ նույնիսկ Հայաստանից դուրս էլ կարողանում են այդ կոմունիկացիան ապահովել, չէ, աշխարհի հետ, խոսել այն լեզվով, տիրապետել այն մշակույթին, հա, այդ առումով մենք կարիք ունենք հասարակագիտական հումանիտար բուհ ստեղծելու, արդիական, բայց նույնիսկ ամերիկյանը օրինակ հումանիտար տենց շատ գիտակարգեր չունի այնտեղ, այդ չես կարող մասնագիտանալ ամերիկյան համալսանը կարող, հա, ես դրա համար ամերիկյան համալսան չեմ համարում այն համալսանը, որը որ այս խնդիրը կարող է լուծել, իմ ասածը վերաբերում է նոր համալսան ստեղծելու, այսինքն պետությունը պետքա ձևակերպի, որ ինքը կարիք ունի հումանիտար հասարակագիտական համալսարան ստեղծելու, դրանից հետո արդյոք ինքը դա կանի, թե կպատվիրակի մասնավոր ինչ որ ձևով դա կլինի, այլ խնդիր է, բայց մինչև պետությունը այս խնդիրը չձևակերպի եւ ինքը չունենա մասնակցություն այս տիպի ինստիտուտի ձևավորման, մենք չենք կարող այս հարցը լուծել, ինչի համ ես այդպես մտածում, նայեք, դուք շատ կարևոր բան նշեցիք, մեր հասարակության մեջ շատ ուժեղը դիմադրությունը ռացիոնալ, չէ, ճանաչողական process-ի հանդեպ, միշտ մենք տանում ենք դեպի ռացիոնալ ինքնանկարագրի, մենք սիրում ենք մեզ նկարագրել այդ միֆոլոգիական եւ այլ գործիքակազմով, հենց փորձում ես դրանից դուրս գալ, քեզ սկսում են պիտակավորել ու խանգարել, որ դու մտածես ընդհանրապես, մենք բոլորս այդ զգում ենք մեր կաշվի վրա, հենց փորձում ես մի քիչ քիչ հայտնասեր լինել, բայց շատ գիտնական, չէ, քեզ միանգամից սենց բան են անում, էլի, հազար տեղից հարվածում են, թե սենց ասած այս բաները, թե նրանք, ու դրա համար շատ բարդ է, հա, մեկ էլ ինչա, այդ հարվածողների մեջ շատ են հենց հին ինստիտուտներում աշխատող հին գիտնականները, ասենք օրինակ պատմաբանների հսկայական մի հատ, սենց
դպրոց կա, որը ոչ պատմությունը առասպելաբանության հետ է շփոթում, հա, այսինքն իրենք չեն տիրապետում ժամանակակից պատմագիտական մեթոդներին, նույն ասենք ցանկացած ոլորտում հումանիտար հասարակագիտական, եւ իրենք ասենք գրավել են գիտական, ասենց ասած անցուդարձը, բայց ու ներսից շատ մեծ դիմադրություն կա, եւ նույնիսկ այդ գործող ինստիտուտներում առանձին մարդիկ փորձում են ասենք ինչ-որ բան անել։ Դե նույն վիճակն է շատ ուրիշ հարթակներում, օրինակ թանգարաններում կամ կրթագիտական այլ ասպարեզներում, որտեղ իրականում շատ հաճախ ընդհանրապես մասնագետ որպես այդպիսին դրված չէ, այսինքն մասնագետ հասկացողությունը շատ ձևական դերակատարում է, որը ոմն մարդ ուղակի համաձայնվել է դերակատարումը շատ քիչ վարձատրությամբ նախ եւ առաջ անի, որտեղ իսկական մասնագետի համար շատ լուրջ խնդիր է, հա, գալ, չգիտեմ, 100 000 դրամով կամ շատ հաճախ ավելի քիչ կատարել իրոք ահռելի եւ բարդակույն աշխատանք։ Շատ է խոսք գնում նրա մասին, որ պետք է համասարանական համակարգը փոխվի, 3 տարի է փորձում են ռեկտոր փոխեն, այսինքն տեսնում ենք, որ նույնիսկ 3 տարում չեն կարողանում այդ կառավարման մեխանիզմը նույնիսկ փոխեն մեր մոտ ԵՊՀ-ի պարագայում, դա էլ է դառնում շատ քաղաքական, գերքաղաքականացված մի հատ գործընթաց, այսինքն խոսել տենց հիմքային առումով պետական համասարանական համակարգի փոխակերպման մասին, որը բոլորս էլ հասկանում ենք, որ շատ կարևոր է, հա, առանց այդ կրթական համակարգի փոփոխության ոչինչ չի փոխվի, բայց ես դրա հնարավորությունը այս պահին ուղղակի չեմ տեսնում, հետևաբար եթե մեր մոտ պետք է ստեղծվի նոր բարձրագույն կրթական ինստիտուցիոնալ մի կառույց, ես համարում եմ, որ դա ամեն դեպքում պետք է լինի քիչ թե շատ անկախ կառույց, որտեղ պետությունը նաև մեր մոտ ցավոք սրտի շատ անմիջապես ներգրավված է, հա, այդ կրթական, այսինքն ոլորտում եւ քաղաքականացված է շատ ամեն ինչ, հա, դա էլ է խնդիր իրականում։ Ես համաձայն եմ, նայեք, եթե վերցնենք օրինակ պետական համալսանը, չէ, ես ինքս այնտեղ դասավանդում եմ, եւ անկեղծ ասած, ես օրինակ եթե ռեկտոր լինեի, ինչ որ բանկ լինել, էլի հայտարարեք մի հատ հակասոցիալական երևի ծրագիր կանեի, որովհետև օրինակ համալսարան ինքը ըստ էության սոցիալական խնդիրներ է լուծում, վճարում է բազմաթիվ դասախոսների, որոնք որ չեն տիրապետում ժամանակակից գիտելիքին, եւ իրենք ասենք մտնում են լսարան, մեթոդոլոգիային չեն տիրապետում, ասենք հումանիտար հասարակագիտական ոլորտի մասին է խոսքը, ասենք երևի թե բան է, էլի որպեսզի դու փոխես այդ համալսարանը, դու պետք է սարսափելի մեծ դիմադրությունների միջով անցնես եւ սարսափելի մեծ էներգիա ծախսես ու ֆինանսական կորուստներ տաս նաեւ այդ ընթացքում։ Դրա համար ավելի ռացիոնալ մոտեցումը այսօր նոր համալսարանի ձևավորումն է, բայց այն, որ ես ասում եմ, պետություն պետք է մասնակցի, ես նկատի չունեմ, որ պետական պետք է լինի այդ համալսարան, բայց պետությունը ինքը իր առջև պետք է նման խնդիր դնի, ունենալ գոնե մեկ հատ պայմաններ առաջին հերթին։ Ասենք օրինակ դա կարող է լինել հայտարարել մրցույթ եւ ասենք ապահովել են միջավայրը, որտեղ որ ասենք այդ մրցույթի ասենք ու շատ բան ասենց ոտիվերաբան է առաջան, հա, ասենք ես գիտության կառավարման ոլորտի մասնագետ չեմ, այդ շատ լավ է, ձևերը կարող են առաջարկել ասենք այդ ոլորտի մասնագետները, բայց պետությունը օրինակ կարող է դիմել այդ ոլորտի մի քանի մասնագետ հրավիրել, հա, ֆինանսավորել իրենց եւ իրենք գրեն ասենք առաջարկ, տեխնիկական առաջադրանք կազմեն, հա, ինչ որ նման ճանապարհներ, բայց մենք այն, որ ավելի արդյունավետ է զրոյից ստեղծել բու, քան թե եղածը բարե նորոգել, դա ինձ թվում է շատ ավելի լուծելի խնդիր է, որովհետև սարսափելի մեծ դիմադրություն կա, էլի, նաև այդ մեծ դիմադրությունը գալիս է նրանից, որ գիտեք, ասենք դուք չեք կարող, գիտնականների մի հատ այսպես ասած բան կա, կոնտինգենտ կա, որոնց դուք չեք կարող պարզապես փոխել,
Հասկան, որտեվ իրենք ուղնուցուցով վստահ են, որ պատմությունը օրինակ հենց այդ հայրենասիրական նարատիվը առաջ տանող գիտությունը ուրիշ ոչինչ։ Այսինքն պետք է առաջարկել այլընտրանք եւ իհարկե դրամաբանող ուսանողը կամ ռադիոնալ ուսանողը կգնա դեպի այլընտրանքը։ Գիտեք, վստահ եմ ես, որ այդ մրցակցային բանը ստեղծելը կարող է օգնել նաև պետական համալսարանի ֆելքի գալուն, որտեղ տեսեք օրինակ ամերիկյան համալսարանը, որ հիմա ուսանողները տանում պետական համալսարանի, չէ՞, շատ է տանում, այսինքն օրինակ բանը այն ուսանողը, որը մտածում է, ասենք շուկայում հետո տեղ ունենալու մասին, ինքը մտածում է, որ եթե գնամ պետական համալսարան, թե կուզ ավելի էժան, ինքը ինձ այդ ապագան չի ապահովել, գնում է այնտեղ, չէ՞, ասենք կամ նույն իրավաբանականի առումով գնում է ֆրանսիական համալսարան, չէ՞, որտեղ ավելի լավ կրթություն է ապահովում ֆրանսիական համալսարան, հիմա պետական համալսարանը ստիպվեց հիմա փորձում է իր մոտ այդ ուղղությունները լավացնել, հա, հիմա այսինքն այս մրցակցությունը վերջին հաշվով օգուտ է նաև պետական այդ ժառանգություն մնացած բուհերին, նույնը ասենք տեսեք օրինակ նախկին պոլիտեխնիկը, չէ, հիմա այդ ճարտարագիտական համալսարանը, ինքը էլի տեսեք իր ճշգրիտ գիտությունների բլոկը, այսինքն բանը բավականին ինչ որ բանա լավ մացրել է, հա, թարմացրել է, լավն է, ասենք եւ մրցունակ է արդեն, ինչ որ արմով ինքը մրցունակ է նույնիսկ ամերիկյան համալսարանի հետ, այսինքն գիտականության տեսանկյունից ինքը ավելի որքան ես տեղյակ եմ, կարող է իմ ինֆորմացիան սխալը, բայց գիտականության տեսանկյունից ինքը ավելի առաջ է, քան ամերիկյան համալսարան, ասենք ինքը ավելի լավ գիտնականներն են, միգուցե այդ գիտնականները չեն կարողանում ժամանակակից ձևերով, ասենք օրինակ PowerPoint-ան եւ այլ, բայց իրենք որպես գիտելիքի կրող ավելի կայացած ու հիմնարար գիտելիքների կրողները այնտեղ շատ կան, ասենք նույնը մեր կիրառականի, ասենք համասան կիրառական մաթեմատիկայի ոլորտը եւ այլ, եւ հիմա եթե մենք նայում ենք, տեսեք նույն համալսարանը ինքը սկսում է պատվերներ ստանալ արդեն կիրառական ոլորտից, ով որ կարիք ունի տեսական գիտելիքի, չէ, ասենք օրինակ CRISPR ընկերությունը կարծեմ թե ներդրում է անում համալսարանը, որպեսզի այնտեղ գիտություն զարգացնի, այնտեղ իրանք գիտնականի կարիք ունեն, չէ, ասենք տեսական նաև գիտնականների կարիք ունեն, այսինքն եթե նայում ենք լուծումներից, ես ինստիտուցիոնալ միայն ու միայն ես տեսնում ես խնդրի լուծում ինստիտուցիոնալ մակարդակում եւ ինստիտուտների ձևավորմամբ, դրանցից մեկը իհարկե ամենակարևորը դրանք համալսարաններն են, համալսարան երկրի հիմքն է, ես այսպես ասեմ, եթե երկիրը չունի գոնե երկու հատ լավ կայացած համալսարան, ուրեմն ինքը չի կարող երկիր դառնալ, այդքան բան, ինձ համար դա միանշանակ է, մյուսը բանը ինստիտուտները դրանք ավելի փոքր եւ դինամիկ ինստիտուտներ, որ դուք նշեցիք, ասենք օրինակ կոնկրետ մեր ոլորտում դրանք կարող են think tank-եր լինել։ Հա, ասենք հումանիտար ոլորտում իրենք կարող են ավելի այլ տիպի կառույցներ լինել, չէ՞։ Հա, ու ինձ թվում է հատկապես այս որ 21-րդ դարում շատ կարևոր են այդ փոքր ավելի դինամիկ շարժունակ, ես կասեմ, որովհետև ամեն դեպքում համասարանը այնքան ծանրակշիռ օրգանիզմ է, որ միշտ գալիս է իրեն փոխելու, այդ արդեն գնացքը գնացել է շատ հաճախ, իսկ այսօր երբ որ այդ անդադար շարժման եւ ժամանակային այդ խտացված հոսքի ժամանակ ենք մենք ապրում, շատ կարեւոր է ունենալ այդ դինամիկ փոքր կառույցները, որոնք կարող են շատ արագ ինչ որ արձագանքեն ժամանակի այս զարգացումներին, հա, որոնք մեր պարագայում արդեն չգիտեմ գրեթե առօրյա են, էլի ես կարամ ասեմ, եւ ինչն է հետաքրքիր, որ այսօր նաեւ սոցցանցային այս մշակույթը ստեղծում է ինստիտուցիոնալ հարթակների նոր մոդելների հնարավորություն նաև, հա, ապակենտրոնացված, չգիտեմ, բազմա վեկտոր եւ այլն եւ բազմակենտրոն, այսինքն օրինակ կան հիմա հենց փյուրքում որոշ նախագծեր, որոնք փորձեն անում միավորել
այսպես հայազգի հիմնականում գիտնականներին, հատկապես հումանիտար եւ հասարակագիտական, նաեւ քաղաքագիտական ոլորտներում աշխատող եւ ստեղծել այդպիսի գլոբալ ցանց, որը երբ որ դու տեսնում ես այդ իրական իմի ես բերում, թե ինչքան հայազգի գիտնականը աշխատ գործում աշխարհի լավագույն համալսարաններում, դա առելի ուժ է, ներուժ է, եւ որը կարող է ծառայեցնել այս կոնկրետ պետության կայացման եւ հասարակության կայացման գործընթացներում։ Այսինքն նոր տեխնոլոգիաների հանգամանքը ստեղ շատ կարեւոր դեր ունի, եւ ինձ թվում է, քանի որ մենք ունենք որոշակի ինչ որ կարելի ասել առաջընթաց այդ ոլորտում, հիմնական բիզնես սեկտորի կողմից, հա, բայց այդ ցանցային նոր ձևավորվող հասարակության մեջ կարծում եմ մեր համար շատ արդյունավետ տեղ կարողա բացվի հենց այդ փոքր դինամիկ ինստիտուցիոնալ կառույցները ստեղծելու համար, որտեվ օրինակ իմ համար որպես արվեստաբան, ես չգիտեմ Հայաստանում քանի, օրինակ համասարանական կոնտեքստում ոնց կարողա, այսինքն ոչ միայն այդ գիտակարգը կրթական մակարդակում զարգանա, այլ որպեսզի այդ գիտելիքը կամ հետազոտական աշխատանքը, ոնց ասեմ, լուրջ ընթացք ստանա։ Դա կարող է լինել, երբ որ ես աշխատում եմ, չգիտեմ, իմ կոլեգաների հետ, որոնք նույն դաշտում են, բայց որոնք 10 հոգի են ու սփռված են ամբողջ աշխարհով մեկ։ Ստեղ այդ դիսկուրսի հնարավորությունը, օրինակ, ես շատ հաճախ չեմ ունենում, որովհետև չկա այդ մասնագիտական դաշտը, չէ՞։ Դա էլ է կարևոր հարց։ Ահա համաձայն, այսինքն գիտեք ոնց, այստեղ խնդիրը հետեւյալն է, էլի, այսինքն մենք այսօր ասենց ասենք post-industrial իրողությունները, իրենք շատ հետաքրքիր բաներ են տալիս, հնարավորություններ են տալիս ոչ միայն ունենալու կայուն ստրուկտուրաներ, ասենք ինչպեսին համալսարաններն են, այլ ձևավորել այդ ստրուկտուրացիաները, որոնք իրանք կարող են մեկանգամյա ստրուկտուրաներ լինել, այսինքն իրանք կարող են լինել նախագծի ձևով մեկանգամյա կամ ասենք կարճատև գործող խնդիր, կոնկրետ խնդիր լուծող ստրուկտուրա, որը այդ խնդիր լուծելուց հետո ինքը կազմականդվում եւ վերաձևվում է այլ, ասենք, մի ուրիշ խնդրի մեջ։ Այսինքն, բայց միևնույն է, այստեղ շատ-շատ կարևոր է ամեն դեպքում ինձ թվում է, որ այստեղ պետության մասնակցություն շատ կարևոր է, որպես ինստիտուտի, այսինքն ոչ թե դրանք լինեն պետական, այլ պետությունը ինքը պետք է լինի առաջին հերթին այն մտահոգ կառույցը, որ ինքը հասկանա, որ իր համար գոյություն ունեցող խնդիրները մեկնաբանելու գործիքը դրանք այդ ինստիտուտներն են եւ ստրուկտուրացիաները։ Այսինքն facilitator-ի դերում պետք է լինի պետությունը, ստեղծելով տնտեսական առաջին հերթին պայմաններ, օրենսդրական տնտեսական եւ այլ, այսինքն ինքը նաեւ որը պետությունը այսօր հրաժարվում է անել կոնկրետ մշակույթի եւ գիտական ոլորտի պարագայում, այսինքն մշակույթի ոլորտը զարգացնելու համար շատ տարական քայլեր են պետք, օրինակ է հարկերի որոշակի ազատում, բայց պետությունը գնում է այն բանով, որ մենք որևից է ոլորտ հարկերից չենք ազատում։ Եկ այստեղ այն ֆիլմի բանն է, էլի շատ, այն հայկական ֆիլմերից մեկը կա, չէ՞, որ կարծեմ ոսկե ցլիկի մեջ է, որ ասում է, ես էլ հետն եմ ուտում, օրինակ եմ ծառայում, այդ օրինակ ծառայելու, այսինքն, նայեք, հիմա ասենք պետությունը քաղաքականությունն է մշակում, չէ՞, ռազմավարություն, ինչև 50 թիվ։ Հա, այսօր դրա մասն ենք խոսում։ Հիմա կոնկրետ, ասենք, ինստիտուտներ պետքա ինքը պատվիրի, ասենք, որպեսզի այդ ռազմավարությունը մասնակցեն հազար ու մի տեսակի ինստիտուտ, ասենք, համալսարանի սոցիոլոգիայի ամբիոնը, չգիտեմ, ազգագրության ինստիտուտը, սոցիոլոգիայի ինստիտուտը, այսինքն ինչքան ինստիտուտ ունենք, այդտեղից մարդիկ գտնեն։ Եթե այդ կադրը իրեն այդ ռեսուրսը ինքը գնահատում է որպես ոչ բավարար ռեսուրս այդ խնդիրը լուծելու համար, այդ դեպքում ինչ պետք է անի։ Ինքը գոնե պետք է հրավիրի դրսից մասնագետներ եւ այդտեղ ստեղծի ոչ միայն պարզապես փորձագետ ստեղծի, այլ ստեղծեն ինստիտուտներ, որոնք որ ինստիտուցիոնալ ձևով լուծեն այդ խնդիրները, որոնք որ պետությունը դրել է իր առաջ, այսինքն քաղաքականությունների մշակումը, ազատ տեսակի գործ, այսինքն ինքը պետք է օրինակ ծառայի, որ իր
գործունեությունը գիտելիքահեն է, թե չէ, ասենք ասում ենք ուզում ենք գիտելիքային տնտեսություն ստեղծենք, եթե դու քո քաղաքականությունը գիտելիքահեն չի, դու ո՞նց ես ուզում տնտեսություն գիտելիքային ստեղծես, դու ոչինչ չես կարող գիտելիքային ստեղծես, որովհետև դու այդ սենց ասած հետը չես ուտում, օրինակ չես ծառայում, հա, ասենք այդ ամբողջությունը։ Ես ես պետության մասնակցին, երբ որ ասեմ պետության դերակատարում, այս տեսանկյունից նկատնեմ, որովհետև ինքը կարևորագույն ինստիտուտ է, չէ, այսինքն երբ ինստիտուտը, հա, չպետք է բացակա լինի, ինքը պետք է միշտ ներկա լինի, բայց այնքան էլ ներկա չլինի, որ ինքը այդ սովետական ավանդույթի այդ բանը հույսը ներշնչի գիտնականին, որ սա գալու է մեկը քեզ ասելու է, դու ո՞նց մտածես, ինչ մտածես, փողը տալու է, դու էլ ասես տակուկ-տակուկ քո, ասենք այդ կոֆեն խմելով քո կաբինետում մի անիմաստ մի բան գրես, հա։ Այսինքն դեպքում ասենք գիտությունը ինքնին քաղաքական process-ը, չեն կարող չխոսալ դրա մասին, որ ցանկացած գիտակարգ եւ գիտելիքի արտադրում ինքնին որոշակի առումով քաղաքական process է, հա, բայց մեր մոտ դա շատ այնքան մակերեսային է անկալվում, այսինքն գիտելիքը եւ գիտական process-ը բերել գրեթե ռոպագանդայի մակարդակի կամ եթե ոչ ռոպագանդայի, ապա սպառողականության, հա, եւ գիտելիքի արժեքավորումը ինքնին որպես ինքնաբավ արժեք, այսինքն գիտելիքը որպես ինքնաբավ արժեք, այդ գիտակցությունը ոչ, այսինքն պետական մակարդակում գոյություն ունի, ոչ հատկապես հասարակության։ Ու կարծում եմ առաջին հերթին թերևս պետք է դրան հասնել, հա, որպիսի մարդիկ իրոք սկսեն հասկանալ եւ սիրել այդ գիտությունը, ասված, այո։ Գիտեք, ես մի կարող եմ մտքովս մի բան լանսում, որպեսզի անպայման խոսել ես մասին, նայեք, երեք գիտության հետ կապված։ Հիմա էլ մի հատ շատ հետաքրքիր տենդենս եմ ես նկատում, ասենք նայեք, գիտությունը նաեւ գիտական պրոդուկցիայի ձևերից մեկը դա գրված տեքստն է, ասենք կոդվածի ձևով։ Հիմա որպեսի դու որպես գիտնական որակյալ հրատարակություն ունենաս, Հայաստանում դու չունես այդ հնարավորությունը, այսինքն գրախոսվող ինչ-որ բարձր վարկանիշ ունեցող ամսագնպտի հրատարակը, դրանք անգլերեն, այսինքն պետք է դու ստիպված գրես անգլերեն լեզվով։ Հիմա նայեք, ինչա տեղն է, դու գնում ես անգլերեն լեզվով, այսինքն չկա հայերեն լեզու արդեն գիտության մեջ, ու այդ հոդվածը տպվում է Հայաստանից դուրս ինչ-որ մի տեղ, հա, ու կարդում են դա 10 հոգի դրսի ինչ-որ գիտնականներ, Հայաստանից էլ կարող է 1-2 մարդ։ Հիմա այդ լավ է, որ մենք անգլերենով գրում ենք եւ այդ խողովակը ապահովում ենք, բայց որպեսի գիտական գիտելիքը մեր հասարակական կյանքում դերակատարում ունենա, ինքը անգլերենով այդ դերակատարումը չի ունենա։ Միանշանակ։ Այսինքն մենք խնդիր ունենք հայերենը նաեւ գիտական լեզու դարձնելու, դարձնելու։ Հիմա ոչ մենք գիտական լեզու դարձնենք, մենք պետք է կարողանանք ինքը ինչ ֆանտաստիկ դժվար գործ է իմ կարծիքով ունենալ հայալեզու բարձր վարկանիշ ունեցող գրախոսվող ամսագրեր, կամ գոնե մեկ ամսագիր, հա, որպեսզի դու գրես հոդված, որը կարդան, ասենք, շատ մարդիկ Հայաստանում, շրջանառվի Հայաստանի հասարակական գիտական դաշտի բացակայության մասին, խոսքը նաև հենց դրա մասին է, չէ՞, որ ես օրինակ իմ զուտ իմ նեղ մասնագիտական ոլորտում չեմ կարողանում հաճախ այդ մասնագիտական գործունեությունը ծավալել, որովհետև դա Հայաստանը տեղի ունենում, ասենք սրճարանում կամ սրճարանից դուրս աստիճանների վրա սուրճ խմելուց եւ, բայց ոչ այդ հարթակում, որտեղ օրինակ կծավալվի լուրջ մասնագիտական դիսկուս տարբեր մասնագետների միջև, որևիցե հրատարակության կամ հրատարակությունների համատեքստում եւ հայերեն լեզվով, այսինքն այսօր ես շատ հաճախ իրոք ստիպված եմ իմ գիտահետազոտական աշխատանքը ծավալել անգլերենով, որովհետև հայերեն լեզվով նախ ես դա երակի տասնապատիկ ավելի դժվար է եւ չգիտես ով է քո այդ լսարանը, ում համար ես դա անում, հետեւաբար հայերենով սկսում ես ուրիշ բաներ անել, բայց ոչ հիմնականում, բայց գիտեք նայեք, հիմա ինչ է, էլի երբ է դիսկուրսը առաջանում, դիսկուրսը առաջանում, երբ դու ստեղծում ես միտք, այդ միտքը շրջանառում ես այն միջավայրում, որտեղ դու ուզում ես դիսկուրսը ձևավորես, չէ՞։ Հիմա եթե այդ միտքը չի ստեղծվում քո
միջավայրում շրջանառելու համար, այդ միտքը գնում է դուրս, դրսում ինքը մասնակցում է դիսկուրսի ձևան, ասենք օրինակ, չգիտեմ, ինչ որ մի տեսություն ես քննարկում, պոստստրուկտուրալիզմի հետ կապված ինչ որ մի հարց է, կամ թե ինչ որ մի խնդիր ես դու քննարկում, հա, սոցիոլոգիայի ոլորտում կամ արվեստի քննադատության, գրաքննադատության, ինքը դրսում շրջանառվում է, այդ շատ լավ է, դու քեզ կապում ես աշխարհի հետ, բայց հենց մենք մեր ներսի խնդիրներ ունենք լուծելու, այդ խնդիրը եթե մենք չլուծենք, չի լուծվելու ոչ մի հարց, այսինքն մենք միշտ ունենալու ենք, ինչ ես առաջարկում, ոնց լուծենք, օրինակ ես մտածել էի, երբ որ ես անցա կինոկենտրոն, հասկան կինոկենտրոն աշխատանքի եւ զբաղվում եմ կինոժառանգության հարցերով, առաջի հարցը, որ ես դրեցի, դա կինոգիտական հանդեսի peer review journal-ը, այսինքն հրատարակություն էր, որտեվ եթե մենք ուզում ենք կինոժառանգության շուրջ ունենալ գիտելիք, առանց գիտական հանդեսի, որը մենք երբևիցե չենք ունեցել Հայաստանում, այդ գիտակարգը երբևիցե չէր կայանա, այսինքն անիմաստ էր խոսել այնտեղ կինոգիտություն, կինոքննադատություն, բայց այսօր, ասենք, դրա հնարավորությունը, որպեսզի դա տեղի ունենա, էլի, այսինքն մնում է պետության հույսին, իսկ պետությունը իսկ չի հասկանում, դու ինչի մասին ես խոսում, որտեվ կամ ինչա դա կարևոր։ Նայեք, խնդիրը ինչն է, կան ինստիտուտներ եւ կան նաեւ այդ պետական ինստիտուտներ, որոնք զբաղվում են գիտության խնդիրներով, չէ՞։ Հիմա այդ ինստիտուտները ունեն, չեն դնում այդ խնդիրը ինչի համար, որտեվ իրանց առջև շատ հստակ չի դրված գիտականության չափանիշը, այսինքն որևէ գիտնական ինչ-որ արդյունք տալու դեպքում ինքը չի սենց խիստ գիտական չափանիշներով, գրախոսության խիստ գրախոսություն չի անցնում այդ աշխատանքը, ազատ տեսակ չափանիշ կա, չէ՞, հիմա նախ պետք է այդ չափանիշները սահմանել, այսինքն հիմա մենք ունենք գիտական տարբեր կառույցներ, գիտությունը կառավարող, չէ՞, ունենք նախարարություն, ունենք գիտության կոմիտե եւ այլ եւ այլ, հա, հիմա իրենք այդ չափանիշները սահմանելու խնդիր ունեն եւ այդ չափանիշներով նաեւ ամսագրեր ունենք գործող, չէ՞, Հայաստանում, ասենք այդ չափանիշները պետք է դնել, պետք է օգտագործել արկա ռեսուրսը, պետք է դնել այդ չափանիշները այդ ամսագրերի առջև, իհարկե եթե խստանան չափանիշները, սկզբից կարող է այդ ամսագրերը մի քանի համար պարզապես չկարողանան հրապարակել, հա, որտեղ չլինեն այդ որակի հոդվածներ, բայց վստահ եմ ես, որ երբ որ չափանիշները խստացան, մենք ունենք գիտական ռեսուրս, որը որ շատ արագ կսկսի արդեն այդ չափանիշները գրել, կարդնանա ինչ որ, չէ, իրենք արդեն են, ուղղակի գիտեք այդ թույլ պահանջները, մի տեսակ այնոր ասում են ժողովուրդը արխային են գցում, չէ, այդ մարդկանց, իրենք մտածում են, դե եթե սենս կտպվի, սենս կտամ, բայց եթե իրանը արդեն ինքը հասկանա, որ չի տպվում, ու նաև ինքը իմանա, որ այդ ամսագիրը վարկանիշային ամսագիրը, հա, իր հոդվածը տեղ տպվելու դեպքում համարվելու է լավ հոդված, հա, վարկանիշը տալու իրան, իր ասենք նաև գիտական ոնց որ CV-ն է, կենսագրականի մեջ է պատմությունը ստեղծելու ինքը իր համար, բնական է ինքը կաշխատի, դրանք բերի են չափանիշը, որովհետև ես վստահ եմ, որ մենք ունենք այդ քանակի, այդ որակի գիտնականներ Հայաստանում, եւ դա կարող է բերի նրան, որ ասենք եղած ռեսուրսը սկսի աշխատել ու նաեւ այդ գիտական միտքը սկսի ներսումել, շրջանառվել, եւ երկրորդ ու ստանում ես երևի կավարտեմ, շատ կարեւոր է, որպեսզի այդ զուգահեռականությունը լեզվի պահպանվի, ես կարծում եմ կարող են մեր ամսագրերը դառնալ երկլեզու, հայերեն եւ անգլերեն, որպեսզի հենց մենք Հայաստանում անգլերենով ունենանք գրախոսվող հոդված եւ ոչ միայն հայերեն դեռ տպվեն, այլ նաեւ ծավանջն աղացի հայերեն ու անգլերեն, իրական Հայաստանում ամեն ինչ կատարում ես երկու անգամ, որովհետեւ մի հոդվածը համ պետք է գրես անգլերեն, հետո կամ եթե հայերեն ես գրել, թարգմանվի անգլերեն, ու դա էլ ոչ ոք հաշվի չի առնում, որ նույն գործը անում ես երկու անգամ ձեռ, բայց այդ ամեն ինչը հաշվի չեն առնում, որովհետև այդ տիպի խնդիրներ մենք չենք բարձրացնում, բայց օրինակ ասենք եթե հիմա նաև գիտնականները, օրինակ ես պատրաստվում եմ առաջիկայում նման հարց դնել, ասենք մեր ինստիտուտում, որ հատուկ բյուջե սահմանվի, որ թարգմանչական, ասենք եթե ես գրում եմ, եթե ես հայերենով եմ ավելի լավ գրում, իմ միտքը մտածում է հայերենի մեջ, ես գրեմ հայերեն լավ հոդված,
ու թող ինստիտուտը ապահովի այդ հոդվածը անգլերեն թարգմանել եւ նաեւ դրսում ես կուղարկեմ դուրս տվելու։ Ասենք ես ասելով նկատում շատ տարբեր գիտնականներ, թե մենք ունենք ավակ ZND շատ փայլուն գիտնականներ, հա, ասենք մենք ունենք բանագետ, որը միջազգային կարգի բանագետներ են, հա, ասենք ունենք տենց տարբեր ոլորտների մասնագետներ, որոնք կարող իրենք չեն կարող անգլերեն գրել։ Հիմա հարցը առաջանում, արդյոք մենք լինգվիստիկ սահմանափակության պատճառով պետք է ունենանք գիտական մտքի այդ բան, հա, կոմպլեքսա բարդութավորում, հա, ինձ թվում է, որ այդ խնդիրը մենք պետք է կարևորենք եւ լուծենք այդ հարցը։ Երբ միանշանակ ես ասում եմ, որպես ամփոփում կարամ ասեմ, ինչով է դա առաջին հերթին կարևոր, որովհետեւ այս ամենը մեզ հնարավորություն է տալի, որ մենք ինքներս կարողանանք խոսել մեր մասին եւ ոչ թե անընդհատ սպասենք եւ ակնկալենք, որ մեր մասին գիտելիքը պետքա գա եւ ձևավորվի դրսից, որ process-ներ, որ այսօր մենք իրականում տեսնում ենք, հա, եւ այդ մեր մասին դիսկուրսի, այսինքն կարողությունը մեր ձեռքը վերցնելու միակ հնարավորությունը, դա հենց այս գիտահամակարգերի զարգացումն է Հայաստանում։ Հա, ու որպես օրինակ, այլի գնալով, հա, ասենք գնանք 17 դարվեջ 20-ի սկիզբս, այսպես ասեմ, կոնկրետ մեր գիտության ոլորտում Երվանդ Լալայանը, որը փայլուն կրթություն է ստացել Եվրոպայում ու տիրապետում է եւ ռուսային եւ եվրոպական, ասենք, լեզուների, այդ մարդը ազգագրական հանդեսը հրատարակեց հայերենով, ոչ թե գերմաներենով կամ չգիտես մեկ այլ լեզվով, հա, ասենք, ինչի համար, որովհետև ինքը հասկանում է, որ գիտական ժառանգությունը, եթե դու ուզում ես թողես նաև սերունդին, քո լեզվով պետք է թողես։ Այո, ու ոչ միայն ինքը հայկական հետազոտություններն է բան, այլ իրենք ծավալել էին թարգմանչական գործունեություն եւ այդ ժամանակվա ամենաառաջատար մարդաբանների հոդվածները թարգմանվում եւ հրատարակվում էին ազգագրական հանդեսում։ Այսինքն էդ էլ բանը, խողովակը, կոմունիկացիան, հա, Երևանում ունենք հենց այդ Մարտ ինստիտուտի փայլուն օրինակը, ու տեսնենք թե ինչքան, այսինքն Լալայանի շնորհիվ էր, որ բազմաթիվ ինստիտուտներ Հայաստանում հիմնադրվեցին, որոն պատմության թանգարանն է նաև, բայց հուսով ենք, որ մենք արդեն կարիք չունենք վերադառնալու այդ ձևաչափերին, երբ որ Լալայանը, չգիտեմ, Գարեգին Լևոնյանը շատ ուրիշ այդպիսի ազանվեր անհատականություններ նվիրում են իրանց կյանքը նրան, որպեսզի պետականության բացակայության սահմաններում ստեղծեն այդ մեխանիզմները, հա, որ այսօր տեսականորեն գոյություն ունեն։ Եվ կարծում եմ, որ այդ մարդ ինստիտուցիաների եւ անձնազոհ, այսպես աշխատանքի դարաշրջանը ինչ որ առումով ավարտվել է եւ նախև առաջ նաեւ գիտնականի աշխատանքը կսկսվի պատճաշ ձևով արժեվորվել եւ ընկալվել հասարակության կողմից։